Ողջույն, ես Անահիտ Հակոբյանն եմ, Այա Մարիա առողջարանային հանգստի սպա կենտրոնի հիմնադիր։ Փետրվարի 7-ին սիրով հրավիրում ենք ձեզ հուզական ինտելեկտ հոգեբանական տրենինգի։ Հուզական ինտելեկտի տիրապետումը շատ կարևոր է մեր օրերում, քանզի մենք դեռևս չենք ճանաչում մեր հույզերը և շատ հաճախ հայտնվում ենք նրանց ազդեցության տակ։ Հուզական ինտելեկտի տրենինգի ժամանակ մենք կարող ենք բացահայտել միտք, հույզ և վարքագիծ շղթան և տնօրինել այն ըստ մեր ցանկության։ Հակառակ դեպքում մենք կարող ենք հայտնվել Օթելլոյի դերում, երբ Օթելլոյին տալիս են միտք նրա կնոջ դավաճանության մասին, խանդը կուրացնում է Օթելլոյի կենսագիտակցությունը և Օթելլոն կատարում է գործողություն, որի համար ամբողջ կյանքում զղջում է։ Այդպես տեղի է ունենում հաճախ մեզ հետ, եթե մենք չենք կարողանում տիրապետել մեր մտքերին, հույզերին և վարքագծին։ Հուզական ինտելեկտի տրենինգի ժամանակ մենք ունենալու ենք 4 հանդիպում։ Առաջին հանդիպման ժամանակ մենք կբացահայտենք մեր հույզերը և դրանց գտնվելու վայրը։ Հաջորդ հանդիպման ժամանակ մենք կբացահայտենք այն տրավմաները, որոնք ունեցել ենք մանկության տարիներին և որոնց շնորհիվ ձևավորվել են որոշակի դիմակներ, որոնցով մենք կարողանում ենք մեզ դրսևորել սոցիումում։ Թե ինչպես կարող ենք հաղթահարել այդ դիմակները, դուրս գալ դիմակից և ձեռք բերել համապատասխան որակ, կիմանանք այդ հանդիպման ընթացքում։ Չորրորդ հանդիպման ժամանակ մենք կաշխատենք Կարպմանի եռանկյունու հետ։ Կսովորենք դուրս գալ զոհի, փրկչի և վերահսկողի դիրքերից։ Կհաղթահարենք երրորդ տարաձաչափությունը, կմտնենք հերոսի կերպարի մեջ, որպեսզի կարողանանք սովորել դառնալ մեր կյանքի ռեժիսորը, մեր կյանքի արարիչը։